Meçarbo Paul Nahaga ողջունում ձեզ Երևանում սա մեր առաջին հանդիպումն է ռազմական գործողությունների դադարից հետո իհարկե մենք իրար հետ բավականին ծանր ժամանակներ ենք ապրել եւ ծանր որոշումներ ենք կայացրել եւ հիմա ինչպես պայմանավորվել ենք պետք է կենտրոնացնենք ուժերը Արցախում բնականոն կյանքը վերականգնելու մեր հայրենակիցների վերադարձը ապահովելու եւ վերադարձի համար պայմաններ հաղորդելու համար Հայաստանի կառավարությունում արդեն իսկ կայացվել են մի շարք որոշումներ, որոնք վերաբերվում են Արցախի մեր հայրենակիցներին ֆինանսական աջակցություն ցուցաբերելու Իհարկե այդ գործողությունները կշարունակվեն։ Մենք պլանավորում ենք ճանապարհային քարտեզեն ես հրապարակել, որին համոզված եմ ծանոթեք, քննարկել ենք մենք իրար հետ, եւ այստեղ մեր հիմնական խնդիրը Արցախի բնականոն կյանքը վերականգնելն է։ Երկրորդը, այսինքն ըստ թվարկման չէ, բայց բոլոր հարցերն էլ առաջնային են զոհված զինծառայողների եւ քաղաքացիների ընտանիքների սոցիալական երաշխիքները ապահովելը, անհետ կորածների ճակատագրի պարզումը հնարավորին է սարակ եւ նրանց ընտանիքների սոցիալական երաշխիքների ապահովումը, ինչպես նաեւ հաշմանդամություն ստացած զինվորների եւ քաղաքացիների եւ ընդհանրապես հոգեբանական, սոցիալ հոգեբանական աշխատանքների իրականացումը, իհարկե պատերազմից հետո մեծ ներդրումների անհրաժեշտություն ունի թե Հայաստանը, թե Արցախը, եւ մենք պետք է նաեւ համատեղ աշխատենք այդ ներդրումները ապահովելու ուղղությամբ։ Եվ մեր հանդիպումները, իհարկե մենք ամենօրյա կապի մեջ ենք, բայց նաեւ այս հանդիպումներում մենք ավելի կոնկրետացնենք մեր անելիքները։ Ձերկո պարոն վարչապետ, շնորհակալություն հանդիպման կապակցությամբ։ Իրականում ոչ միայն ամենօրյա, այլ օրը մի քանի անգամ ենք եւ պատերազմի օրերին եւ հետ պատերազմի ժամանակահատվածում հնարավորություն ենք ունեցել ներկայացնել ստեղծված իրավիճակը։ Այսօր ես ուզում եմ նշել, որ հոսքը դեպի Արցախ մեր հայրենակիցների վերադարձը ընթանում է բավական մեծ տեմպերով, միայն 5 օրվա ընթացքում 25,000 հոգի հետ են եկել, այո, դա մեր հաշվառման կենտրոնի տվյալներով, եւ շարունակվում է։ Իհարկե կան հարցեր, որոնք կապված ճանապարհների անվտանգության եւ այլն, մենք այդ բոլորը կքննարկենք ձեզ հետ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել կառավարության արձագանքման սոցիալական խնդիրներին, այն բոլոր հարցերը, որը բարձրացում է մեր կողմից, օպերատիվ լուծում է։ Ուզում նաև շնորհակալություն հայտնել այն ծրագրին, որը նախատեսում է իրականացնել ապագայում եւ կոնկրետ առաջիկա մի քանի օրերին մի քանի ծրագիր իրար հետևի սոցիալական արդեն իրականացվելու է, սկսած յուրաքանչյուր արցախցով, ովքեր տեղափոխվել էին Հայաստանի Հանրապետություն, համար այստեղ բոլորն են ընդգրկում միանավակ դրամական օգնության դրամադրումը, լրացուցիչ 15,000 դրամների, եթե գույք չունի, հաշվի առնենք, որ բնակարանները կորցրած մեր հայրենակիցներին մեկ շնչաշու 300,000 դրամները կորցրել Հայաստանի կառավարության կողմից իրականացող ծրագրերի շրջանակներում առաջիկային, այո, լիցքաթափելու է սել սոցիալական լարվածությունը։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել հայությանը, որտեղ սոցիալական ընդհանուր առմամբ չի եղել խնդիր, եւ այն մեր բոլոր հայրենակիցներին Հայաստանի Հանրապետությունում, որոնք այս համար արդեն 1.5 ամսվա ընթացքում հյուրընկալվել են արցախցիներին, եւ արցախցիները որևէ ձեւ խնդիր չեն տեսել, չեն զգացել, բայց հաշվի առնելով, որ արդեն եղանակները ավելի են ցրտում եւ կոմունալ ծախսերի առումով ավելի է մեծանալու, մենք եւս Երևանում ստեղծված օպերատիվ շտաբի միջոցով փորձում ենք արդեն նաեւ փոխհատուցել որոշ ծախսեր կոմունալ, եւ նաեւ ինչ որտեղ
գերտության ակումբ այն մեր Հայաստանի Հանրապետության այն հայրենակիցներին, ովքեր իրենց ունեցած հյուրանոցները կամ չգիտեմ օբյեկտները տրամադրել են, այստեղ անելիք շատ ունենք, քանի որ պլանավորում ենք առաջին փուլում իրականացնել դեպի Արցախ մեր այն հայրենակիցներին, ովքեր ունեն գոնե մնալու հնարավորություն, իսկ նրանք, ովքեր զրկվել են փուլային, որպեսզի կարողանանք և տեղավորենք և ընթացքում իրականացնենք սոցիալական խնդիրները։ Համոզված եմ, որ առաջիկայում ներդրումների առումով սոցիալական ապրումով խնդիրներ չի լինելու և այն ծրագրերը սոցիալ-տնտեսական, որը նախանշված է, համատեղ ուժերով կարողանալու ենք իրականացնել։